Ճույն։ Եթերում Corner-ն է եւ ձեր հաղորդավար Սամվել Սուկեսյանը։ Նոր մարզիչ, նոր ֆուտբոլիստներ, նոր հույսեր։ Հայաստանի հավաքականը մեկնարկում է ազգերի լիգայում։ Մինչև ազգերի լիգայի մեկնարկային տուրի հյուսիսային Մակեդոնիայի դեմ արտագնախաղը, Հայաստանի հավաքականը թարմացված կազմով հասցրեց ֆուտբոլի ակադեմիայում մի քանի մարզում անցկացնել Խոակին Կապարոսի գլխավորությամբ։ Մեկնելուց առաջ FFN ստուգեց, թե որքանով են ազգայինի նորեկներ Խորեն Բայրամյանը եւ Արշակ Կորյանը ճանաչում իրենց նոր թիմակիցներին, տալով փոքրիկ հուշումներ։ Кто это? Александр Карапетян, что ли? Да. Он забил Италии, да? Борода, дедушка, старый уже. Իսկ հավաքականի արտասահմանցի նորեկներ Անգուլոն եւ Ուդոն փայլեցին իրենց հայերենի իմացությամբ. Ինչ արա? Ես սուլիչո, ռեֆերո, կոշտերիտանս, ես սուլիչո, ես սուլի։ Պատրաստ եք ճակատամարտի տղեկ ջան։ Դե գնացինք։ Հավաքականին արդեն օթանավակայանում դիմավորում է Ֆաֆը, որը հիանալի աջակցությամբ եւ դրայվով մեր տղեկին ճանապարում է Սկոպիե։ Թրիչկի ընթացքում ամեն մեկը մի բանով զբաղված էր։ Բերեզովսկին Յուրչենկոին կինո էր խորհուրդ տալիս։ Բաբայանը գիրք կարդում։ Մարդկար խորը քնած էր, հետո էլ զարթնեց, սկսեց խառը կտացնել։ Դե իսկ Համբարձումյանը Զլատան էր անում։ Այս ընթացքում մենք այցելեցինք HFF Fan Shop, գեղեցիկ ատրիբուտիկայով լի նորաբաց խանութին ծանոթանալու եւ հավաքականի նոր խաղաշապի գնելու մտադրությամբ։ Գեղեցիկ Սկոպիե Կորներն այցելել էր նախորդ տարվա հուլիսին, ներկա գտնվելով Ալաշկերտի և Փյունիկի տպավորիչ հաղթանակներին տեղի Մակեդոնիա և Շկուպի թիմերի նկատմամբ։ Հեռավոր 6-րդ դարում Բյուզանդացի կայսեր Հուստինյանոս առաջինի նստավայր դարձած եւ այն ժամանակ Սկուպի անվանումը կրող քաղաքն այսօր իրենից հնի ու նորի հետաքրքիր միքս է ներկայացնում։ Մոտ 500,000 բնակչություն ունեցող եւ հյուսիսային Մակեդոնիայի ամենախոշոր քաղաք հանդիսացող Սկոպիեն գտնվում է Վարդարգետի ափին, անչափ մոտ է Կոսովոյի հետ սահմանին։ Բնակչության մոտ 65%-ը մակեդոնացիներ են, 27%-ն ալբանացիներ, մոտ 10%-ն էլ սերբեր։ Նախախաղային ասուլիսին Խոակին Կապարոսի հետ միասին ներկայացավ Վարազ Դադարոյանը։ Ինձ թվում է մեր գրուպայում հենց մեծ ֆավորիտներ չկան, որովհետև լավ քաշ ցանոթում Վրաստանի հավաքականին եւ Մակեդոնիայի հավաքականին, միայն Էստոնիայի հավաքականին ցանոթ չեմ, բայց կցանոթանանք։ Ինձ թվում է հենց առանձնացող ֆավորիտներ չկան մեր գրուպայում։ Իր հերթին միստերը նշեց, որ Հայաստանի հավաքականի երիտասարդ ֆուտբոլիստները շատ բան ունեն ապացուցելու։ Դե իսկ անչափ կարևոր խաղացող հանդիսացող Մխիթարյանի բացակայության պայմաններում պետք է ուժեղ թիմային ֆուտբոլ ցուցադրենք, նշեց Կապարոսը, ավելացնելով, որ Հայաստանի հավաքականի ղեկին շատ պատվախնդիր նպատակներ ունի։
Ոտք դնելով հարազատ դարձած Տելեկոմ Արենա մարզադաշտ, Տիգրան Բարսեղյանը հավանաբար վերհիշեց, թե ինչպես էր հենց այստեղ խոտածածկին պարկեցրել Մարտին Շկրտելին և խոցել Ֆեներբախչեի դարպասը. Դե իսկ միստերը տղաներին դուխ էր տալիս ոսկեղենիք հայերենով. Եկավ մաչ դեյը, մինչ թիմերը ժամանեցին 1947-ին կառուցված և ուղիղ 70 տարի անց Եվրոպայի սուպեր գավաթային հանդիպումն ընդունած Սկոպիեի Տելեկոմ Արենա, մենք վերիշեցինք 2 տարի առաջ կայացած թիմերի նախորդ հանդիպումը, որում Հայաստանի հավաքականը երևանյան տպավորիչ հաղթանակ տարավ 4-0 հաշվով. Դիր էլի քեզանից ինչ ա գնում, Հենո ջան, դավայ աղբեր ջան, հը։ Նախ տրամադրվում ենք դիմակայությանը, իսկ այնուհետև ծանոթանում մեր ընտրանու մեկնարկային կազմին։ Միանգամից 5 նորեկներ հանձինս Դավիթ Յուրչենկոյի, Սերոբ Գրիգորյանի, Ուբեյմա Ռանգուլոյի, Արշակ Կորյանի և Խորեն Բայրամյանի։ Внимание, вопрос. Ինչու է UEFA-ն մակեդոնացիների մասնակցությամբ խաղին նշանակում բոսնիացի մրցավար։ Մի տեսակ երկուսն էլ Բալկաններից են, ժամանակին մեկ երկրից են եղել։ Մտածի ինչ պատասխանես, պատասխանի ես դու։ Հենց բոսնիացի Իրֆան Պելտոյի թեթև ձեռքով մեր դարպասին արդեն խաղի մեկնարկում 11 մետրանոց է նշանակվում, որը դաշտի տերերը հստակ են իրացնում։ Ըստ մրցավարի Տուգանայինում կանոնները խախտեց ավակի թև կապով խաղադաշ դուրս եկած Հարոյանը։ Բաց թողած գոլից հետո մեր հավաքականը ուշքի եկավ և սկսեց գոլային պահեր ստեղծել։ 2 անգամ հաջողությանը մոտ էր Ալեքսանդր Կարապետյանը։ Փոխարենը մրցավարը երկրորդ 11 մետրանոցը նշանակեց մեր դարպասին։ Այս անգամ կանոնները ակնհայտորեն և անհարգի խախտեց Համբարձումյանը։ 2-0 Ընդմիջումից անմիջապես հետո Կապարոսը խաղադաշտ է դուրս բերում ծանր հրետանուն, հանձինս Բարսեղյանի և Բաբայանի, իսկ Կամոյին տեղափոխում է պաշտպանության ձախ եզր։ Վերադասավորումներն իր արդյունքը տվեցին, Հայաստանի հավաքականը շատ ակտիվ սկսեց երկրորդ խաղակեսը, տիրում էր նախաձեռնությանը և մի շարք գոլային պահեր ստեղծեց։ Ցավոք գոլի չվերածվեցին Բարսեղյանի, Բաբայանի, Գրիգորյանի, Հարոյանի և ավելի ուշ փոխարինման մտած Բալեկյանի հարվածները։ Ավելացված ժամանակում այնուամենայնիվ Մերոնս Ջանկերը պսակվեցին հաջողությամբ։ Բարսեղյանը Տուգանայինում գտավ Բալեկյանին, արգենտինական ուրականի հարձակվողը 11 մետրանոց վաստակեց, որը Տիգրանը հստակ իրացրեց։ 1-2 Կապարոսի գլխավորությամբ առաջին խաղում, սակայն Հայաստանի հավաքականը պայքարեց մինչև վերջ և հստակ ցուցադրեց, որ թարմացված կազմով և նոր մարզչական շտաբով ունի մեծ պոտենցիալ, իսկ հաղթանակներն իրենց երկար սպասեցնել չեն տա։ Մի փոքր էլ վիճակագրություն։ Հայաստանը մակեդոնացիներին գերազանցեց մի շարք բաղադրիչներով, հատկապես երկրորդ խաղակեսում։ Գնդակի վերահսկողություն 52% 48-ի դիմաց։ Մերոնք 12 հարված են կատարել, իսկ մրցակիցները 6։ Դե կորներներն էլ չասենք, 13-ը 1-ի դիմաց։ Անկյունայիններն իհարկե պետք է ավելի պրոդուկտիվ օգտագործել։ Դե իսկ Հենոն այդ 3-ը գոլ այնուամենայնիվ խփեց, բայց Ռոմայի կազմում ընկերական խաղում։ Արդեն սեպտեմբերի 8-ին Երևանում կընդունենք էստոնացիներին։ Կանգնենք մեր վերածնվող ազգային թիմի կողքին կարևոր պահին և սիրենք մեր ֆուտբոլը, եթերում քորներներ։